ինձ հաջող կհարցվի այս հարցումը, որ ուղղակի Հայաստանից եկեղեցու հետ կապ չունի, բայց քանի որ ես Ամերիկա ծնված մեծած եմ, շատ մա հայաստանցիները ինձ հարցնում են, դեր հայր, ինչ է այս հնդկահավի օրը, որ ամերիկացիները կդոնեն նոյեմբեր ամսվան մեջը։ Հետաքրքրական է, որտեղ խորքը գրոնական իմաստ մգա։ Գիտեք, մենք հայերս մի քիչ օդարամոլ ենք, ոչ միայն մի քիչ, դերևս քիչ մի շատ, և մենք կընդգրկենք զանազան սովորություններ արևմտքից, որ հեչ կապ չունին մեր ավանդությանց հետ, նույնիսկ կփոխարինեն մեր ունեցած ավանդությունները, մենք կմորնանք մեր ավանդությունները և կհետևենք այս օդար արևմտյան ավանդություն, օրինակ Հալոուինը։ Մենք ունենք նման դոներ, լավ հայկական քրիստոնեական դոներ, Փարիգենտան, դերնդես, դիարնտն տարաչ, թե ինչու համար կհետևենք Հալոուինին, չեմ հասկանալ, երբ որ մենք մեր ունեցածը ունենք։ Եվ այսպիսի, օրինակի համար Վալենտինի օրը, որ գուկա փետրվար 14-ին, և Անիկա սկսած ենք դոնել և այն, երբ որ այդ օրը ուրիշ ավելի լավ դոն ունենք, նույն նպատակ, սիրո վրա հիմնված, այսինքն փետրվար 14-ը, որ Քրիստոսի ընձայումն է դաջարին մեջ, այսինքն դիարնդն տարաջ, դերնդես։ Բայց կան սովորությունները, որ չենք ընդունիլ, որ շատ լավ սովորություններ են։ Օրինակ համար այդ հնդկահավի օրը, ինչ է այդ հնդկահավի օրը։ Նոյեմբեր ամսվան, 4-5-7 օրը, ամեն տարի Ամերիկային մեջ կնշվի կոհապանության օր, եկեղեցական տոն չէ, պետական տոն մնե, աշխարհիկ տոն մնե, և կհիշեմ մի դեպքը Ամերիկայի պատմության մեջ, որ քաղաքականներ եկած են Անգլիայից, եկան Մասաչուսեթս նահանգում, այն նահանգը, ուր որ ես ապրած եմ, և պիտի այնտեղ հաստատվին 1620 թվականին, և հասան ծմերվան ատենը, մթերք չունեին, սնունդ չունեին, շատ վատ ծմեր մներ, շատերը մեռան, բայց դեղվույն գարբրամորդ հնդիկները իրենց օգնեցին, ցույց տվին, թե ինչպես պիտի ցանեն այս նոր փանչարեղենները, որ գային, օրինակ եգիպտացորեն, Ամերիկայից էր, և այսպես իրեն ցույց տվին, թե ինչպես պիտի հնցեն, ինչպես պիտի ցանեն, ինչպես պիտի հավաքեն, և ամառը անցավ, և աշունը եկավ, և շատ լավ փերք ունեցան, և ուրեմն փերք հավաքից հետո հավաքվեցան, և մի մեծ ճաշկերույթ ունեցան, և հրավերեցին գարմրամոտ հնդիկները, որ իրենց հետ մասնակցին այս ճաշկերույթին։ Անիկա եղավ առաջին հնդկահավի օրը, ինչու համար հնդկահավ, որտև հնդկահավը արդեն իսկ դեղական է Ամերիկայի, և մեծ տրչուն մնե, շատ համով, և ուրեմն հնդկահավները մորտեցին, եպեցին, գերան, և մեծ այսպես հանդես ունեցան, միասին սպիտակամորտ եվրոպացիները և գարմրամոտ Ամերիկայի հնդիկները, և այն եղավ առաջին կոհապանության օրը, անչուշտ հնդկահավի օր կկոչվի, որտև ավանդապար այդ օրը հնդկահավ գուտվի, բայց իմաստը այն է, որ այդ նոյեմբեր ամսվան մեջ, երբ որ այլևս օրերը կգարջանան, երբ որ դարին կլմնա, որ քովքովիքան և Աստուծո կոհապանություն տանք։ Ես գիշեմ, որ բզդիկի հակառակ, որ ծնողքս իմիգրանտ էին և ասիկա զուտ ամերիկան սովորություն մներ, մենք ալ կհետևենք, որտեվ ամեմատ, հարևանները, ասկականները, բարեկամները կկատարեին այս ճաշը, և կնստենք սեղանին և առաջին հերթին Աստուծո շնորհակալություն կհայտնենք, կոհապանություն կհայտնենք այդ բոլոր բարիքներին համար, որ Աստված դվեր է մեզի։ Շատ լավ սովորություն մնե,
Եթե պիտի ընկրկենք սովորություններ արևմտքից, թող լավ սովորությունները ընկրկենք, որոնց մի մեկը թերևս այդ հնդկահավի քոհապանության օրն է, ուր որ նստենք սեղանի շուրջ, ամբողջ ընտանիքը, ես գիտեմ, որ մեր տան մեջը ոչ միայն մեր ամիջական ընտանիքը գլար, հայր ու մայր, զավակները, թորները, նույնիսկ ասկականներ, որոնք չունեին այսպես այլևս ընտանիք, դունը մնացած, չամուսնացածներ, կհրավիրեինք դունը, նաև հարևաններ, որոնք ընտանիք չունենք, անոնքալ կհրավիրենք, նույնիսկ իմ եկեղեցու մեջ աշխատող սևամորդ աշխատողներ Հայտից, որոնց ընտանիքները Հայտի էին, կհրավիրենք, այսպես մեծ սեղանի մշուրջը կնստենք, գուդենք և կխմենք, բայց նախ Աստուծո քոհապանություն գուտայինք, լավ սովորություն մներ, ուրեմն եթե պիտի ընդգրկենք սովորությունները, ընդգրկենք այդ սովորությունները, որոնք լավ են, իմաստալից են, որոնք հոգևոր բնույթ ունեն, թեպետև Ամերիկայի այդ Thanksgiving-ի օրը զուտ աշխարհիկ է, ամեն կրոնը մասնակցի, լինին քրիստոնյա, լինին հրեա, լինին մուսուլման, լինի բուդդիստ, լինի ինչ կրոնա լինին, իրենք այդ օրը կհիշեն, լավ է, որ կոնի մի օր մըլա դարվան մեջ, ուր որ բոլորս միասին, առանց կդրության, առանց ազգային տարբերության, առանց կրոնական տարբերության, բոլորս ալթարնանք և Աստուծո քոհություն և շնորհակալություն հայտնենք.